Այո, իշխանությունները վաղուց այն չեն վերանորոգել։ Երևի ինչպես միշտ փող չունեն։ Կարող եք գումար չունեն, որովհետև ոչ ոք չի ուզում հարկեր վճարել։ Միգուցե, բայց ասում են, որ հարկերից հավաքված գումարները չարաշահվում են։ Հարկերը անհրաժեշտ են, հարկերը կարևոր են, հարկերը պարտադիր, պետք է վճարել։ Բոլոր քաղաքացիները, բոլոր ընկերությունները Եվ մեր ձեռնարկությունները, եւ տարբեր տեսակի խանութները Հարկերից գոյացած գումարով, ծառայում են զինվորները Աշխատում ոստիկանները, կրթվում երեխաները Եվ թոշակ ստանում ծերերը, կառուցվում ճանապարհները Հավաքում ապակույտերը, եւ շատ ուրիշ գործեր են արվում Եթե նրանք ում վստահված են հարկերի գումարները սխալ են այն օգտագործում ապա Աղտոտված են փողոցները անկարող ոստիկանները անգրագետ են մանուկները և աղքատ են մեր ծերերը Ահա որ է Ցավոք այո Բայց եթե ուզում ենք, որ մեր երկիրը զարգանա, մենք բոլորս պետք է գիտակից քաղաքացիներ լինենք։ Հարկատուները պարտաճանաչ հարկ վճարեն, իսկ պետական այրերը օգտագործեն այն ընդհանուրի օգտին և հաշվետու լինեն հարկատուների առջև։ Ինչ լավ կլիներ։ Մենք բոլորս պետք է ձգտենք այդպես ապրել։ Անպայման, և ես, և դու։ Իհարկե, չէ՞ որ սա իրավունքի այբուբենն է։